Վագներցիները իրենց ծանր տեխնիկան, որով զինված ապստամբություն էին սկսել, պատրաստվում են ռուսական զինուժի ստորաբաժանումներին հանձնել, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն է հայտնում։ Հարուցված քրեական գործը Վագներցիների նկատմամբ կարճվել է։ Անվտանգության դաշնային ծառայությունը վստահեցրել է, որ նրանք ամբողջովին դադարեցրել են ապստամբությունը։ Ռուսաստանի նախագահը երեք ուշ երեկոյան նորից ուղերձով դիմել է ժողովրդին։ Ուշագրավ է, որ Պուտինը ոչ մի անգամ չի տվել իր նախկին խոհարարի, ապստամբության կազմակերպչի անունը։ Ռուսական մամուլը պնդում է, որ Ռուսաստանի նախագահի 5 րոպեանոց այս ելույթը տեսագրվել է հենց ապստամբության օրը, երբ Դաշնության նախագահը ուղերձով դիմեց ժողովրդին։ Պուտինը երկու ելույթներում էլ նույն վայրում է, նույն կոստյումով, բայց փողկապի տարբերությունը հերքում է այդ պնդումները։ Վարկած կա, որ ըստ լրատվամիջոցների տեսաձայնագրված ուղերձը պետք է հեռարձակվեր հենց այն օրը, երբ մարեց ապստամբությունը։ Զինված ապստամբությունն ամեն դեպքում կճնշվեր։ Դաշնության նախագահը կասկած չունի, ինչ սցենարով էլ զարգանային իրադարձությունները անհաջողության էին դատապարտված, ու կազմակերպիչները ըստ Պուտինի շատ լավ հասկանում էին դա։ Կազմակերպիչները որքան էլ կորցրել էին իրականության զգացողությունը, հասկանում էին, որ հանցագործություն են անում, թուլացնելով երկիրը, որը կանգնած է արտաքին հսկայական սպառնալիքի առաջ։ Այն էլ հիմա, երբ առաջնագծում մեր ընկերները կռվում են ոչ մի քայլ հետ կարգախոսով, ապստամբության կազմակերպիչները դավաճանել են ոչ միայն իրենց երկրին ու ժողովրդին, այլև նրանց, որոնց ներքաշել են հանցագործության մեջ։ Վագներ ջոկատի անդամների մեծ մասը Պուտինի համար հայրենասերներ են, որոնք անձնուրաց կռվել են ու մինչ օրս կռիվ են տալիս Ռուսաստանի ապագայի համար։ Դաշնության նախագահը շնորհակալություն է հայտնել, որ նրանք ժամանակին կանգ առան ու չթողեցին, որ անմեղ մարդկանց արյուն թափվի։ Շնորհակալ եմ Վագներ խմբի այն զինվորներին ու հրամանատարներին, որոնք չգնացին եղբայրասպան պատերազմի, կանգ առան։ Դուք այսօր հնարավորություն ունեք շարունակելու ծառայությունը Ռուսաստանում, պայմանագիր կնքելու Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության կամ այլ ուժային կառույցների հետ, վերադառնալու ձեր սիրելիների մոտ։ Ով ցանկանում է, կարող է մեկնել Բելարուս, կրկնում եմ, ընտրությունը ձերն է։ Ըստ Պուտինի, Վագներցիներին հանցագործության մղողները Կիևի իշխանություններն ու նրանց հովանավորներն են, որոնք չեն կարողանում համակերպվել, որ ուկրաինական հակահարցակումը արդյունք չի տալիս։ Ռուսաստանի նախագահը վստահ է, Արևմուտքը և Ուկրաինայում արմատացած ազգայնականությունը զինված հեղաշրջման փորձով ուզում էին վրեժ լուծել ռուսներից։ Նրանք ուզում էին, որ ռուս զինվորները սպանեին միմյանց և քաղաքացիական անձանց, որպեսզի ի վերջո Ռուսաստանը պարտվեր, իսկ մեր հասարակությունը պարակտվեր խեղդվելով արյունալի քաղաքացիական բախումների մեջ։ Արևմուտքը, որ Վագները ահաբեկչական վտանգավոր կառույց է համարում աշխարհի համար, զինված ապստամբությունը Պուտինի դեմ նշանակալի քայլ է անվանել։ Սա կոնկրետ քայլ էր, որով Վլադիմիր Պուտինի իշխանությանը մարտահրավեր էին նետում։ Դրանով Եվգենի Պրիգոժինն ապացուցում է, որ պատերազմը ընթացել է սթի վրա։ Մենք զգուշացնում էինք այդ մասին։ Այս իրադարձությունը ցույց տվեց, որ ռուսական պետությունը և Պուտինի հանդեպ վստահությունը թուլացել են։ Սա ամենաքիչն է, ինչ կարելի է ասել։ Քաղաքական համակարգը ճաքեր է տալիս։ Ապստամբության օրը շատ երկրներ, միջազգային կառույցներ, այդ թվում Սպիտակ տունն ու Պետքարտուղարությունը, իրենց հայտարարությունների մեջ նշում էին, թե ընդամենը հետևում են իրադարձությունների զարգացմանը։ Լրատվամիջոցները պնդում են, Պետքարտուղար Բլինքենն էր հորդորել ամերիկացի դիվանագետներին, որ իրենց հայտարարություններում չափազանց զգուշավոր լինեն։ Հասմիկ Սերոփյան, Արմենապրեսյան, Հայլուր։